Ես կսեմ նրանից, որ Ղարաբաղը Արցախը Հայաստան է, դա Հայաստանի անբաժանելի մասն է, դրից, Ղարաբաղը նկատմամբ պետք է ունենանք մենք հատուկ օգտագործում, Ղարաբաղի հեղինակությունը, վարկը, չհազանց կարևոր է, ոչ միայն հենց բուն Արցախի համար, այլ Հայաստանի Հանրապետության համար և համայն հայրության համար, այսինքն այնտեղ այնտեղի քաղաքական գործիչները, քաղաքացիները, զինվորականները չափազանց մեծ պատասխանատվություն են կրում, այնտեղ ապրելը դա պատասխանատվություն է, ուրեմն նրանք պետք է շատ զգուշ լինեն, շատ հոգատար լինեն Արցախի վարկի և հեղինակության նկատմամբ, առաջինը դա որևէ պրովոկացիա ով ուզում է լինի, որ թույլ է տալիս նա հարվածում է համայն հայությանը, ես չեմ ասում եմ միայն պետականությանը, միայն Արցախին կամ Հայաստանին, ուրեմն մենք պետք է հատուկ ուշադրություն լինենք, զգուշ լինենք, այդ պրովոկացիայի մասին ասեմ, որ շատ ցավալի բան է, ոչ ոք իրավունք չունի ինքնադատաստան կազմակերպելու, ոչ ոք. Ոչ ոք իրավունք չունի որոշելու և որով մեկին պատժելու, առավել ևս չի կարելի հարձակվել իշխանության վրա, ազգային ժողովի պատգամավորը դա իշխանություն է, ես համարում եմ, որ հարձակվում է եղել Արցախի իշխանության վրա, Հայաստանի իշխանության վրա, միջադեպի համար եմ ասում, ուրեմն դա դատապարտելի է մի նշական և պատվի խնդիր է, որ Արցախի իշխանությունը և Հայաստանի իշխանությունը մեծ հաշվով շտապ շուտ հայտնաբերեն և պատժեն հանցագործներին, ովքեր որ ինքնադատաստան են տեսել ազգային ժողովի պատգամավորի հետ։ Հիմա մեր քաղաքական գործիչների արձագանքը անպայման պետք է արձագանքենք, դա մեր հայրենիքն է, մենք միշտ պետք է լինենք Արցախի հետ, դա մեր գործն է, իսկ տերմինաբանությունը քթով, մրթով, դնչով, դա ինչ, դա ինչ ձև է, ես չեմ հասկանում, դա գուցե շրջապետական է եղել, կրկնում, թութակային բանկ է, ես չգիտեմ ով է սկիզբը դրել, բայց դա ինչ է, ով է ինձ արգելում, որ ես խառնվեմ Արցախի գործերի, դա ինչ գործն է, եթե դա պրովոկացիա է, հաջորդ պրովոկացիա է, այսինքն հանրապետական կուսակցությունը նույնպես վարկաբեկվում է, եթե ինչ-որ մեկը թիրախ է ընտրել, Մարգարիտան կամ Էդուարդը, թիրախ է ընտրել հանրապետական կուսակցությունը, ես ողջունում եմ, ուրիշ բաներ էլ կա, մարմնի ուրիշ մասեր էլ կա, դրանք էլ թող օգտագործել, իրենք իրենց հայհոյելու համար, ինքնախարազանման համար, ասեք մենք ուրախանանք,